Ռուսաստանի արտգործնախարար Լավրովն է հայտարարել, թե Արևմուտքը փորձում է Հարավային Կովկասի և Կենտրոնական Ասիայի երկրներին կտրել Դաշնությունից, բայց Մոսկվան կկանխի նման փորձերը բոլոր հնարավոր միջոցներով։ Լավրովն այս մասին խոսել է Եվրասիական անվտանգության Մինսկի երրորդ համաժողովի նիստից հետո։ НАТО, Евросоюз выстраивают свои ՆԱՏՕ-ն և Եվրամիությունը կառուցում են իրենց սեփական երկխոսությունը, փոխգործակցության կառույցները Կենտրոնական Ասիայի երկրների, Անդրկովկասի երկրների հետ, և Արևմուտքը փորձում է այդ կապերը օգտագործել ոչ այնքան փոխշահավետ համագործակցության համար, որքան այդ երկրներին Ռուսաստանի Դաշնությունից կտրելու նպատակով։ Մենք կկանխենք նման միտումները բոլոր առկա հնարավորություններով՝ դիվանագիտական, քաղաքական, տնտեսական։ Ռուսաստանը երբեք չի համաձայնի, որպեսզի Կենտրոնական Ասիայում և Անդրկովկասում իր դաշնակիցների ու համախոհների բարի կամքն օգտագործվի և չարաշահվի, և որ նրանց մղեն դեպի Ռուսաստանի հետ հակազդեցության, ինչը բացարձակապես անբնական է նրանց տնտեսական և քաղաքական շահերի համար։